ապրում ենք երազներով, ապրում ենք պատրանքներով, ցանկություններով, բարի ցանկություններով, այդպես չի լինում, քաղաքականության մեջ այդպես չի լինում, պետք է իրականությունից ելնել։ Նրան սպատակը ոչ թե տնտեսական զարգացումն է, ոչ թե հաջողությունները արձանագրելն է, այլ ընդհանրապես իշխանություն պահպանելն է եւ վերջ։ Երբ որ մարդու մատը փուշ է մտնում, ոչ թե պետք է հակաբիոտիկներ սրսկել եւ հետևանքը վերացնել, պետք է փուշը հեռացնել։ Բայց իրականում այս ազգը միայն դավաճանը չէ, միայն բարդվողը չէ, միայն վախկոտը չէ, այս ազգը նախ եւ առաջ Տիգրան Մեծի, Կոմիտասի, Նարեկացու, Նժդեհի, Անդրանիկի հետևորդներն են, չէ՞։ Եվ հայ ժողովուրդը պետք է հասկանա, որ պետք է գնա դրան, այլ ընդրանքը մեր պետականության կործանումը կարող է լինել։ Մենք զավեշտի ու պարադոքսների երկրի ենք վերածվել, և բոլոր մեր քայլերը անդրամաբանական են, աշխարհը չի հասկանում, կարծում եմ։Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք տնտեսագիտական համալսարանի կառավարման ամբիոնի դոցենտ, տնտեսագիտության տեխնացու Հայկ Ղազարյանին։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն, հաճելի է, որ ձեր հյուրն եմ և հաջիքով պատասխանեմ ձեր հարցերին։ Նմանապես, պարոն Ղազարյան, դուք վերջերս ծավալուն հոդվածով էիք հանդես եկել կապված Վրաստանում տեղի ունեցած ընտրությունների հետ։ Այն արդյունքները, ինչ գրանցեց Վրաստանի խորհրդանական ընտրությունները, ինչ ազդեցություն կարող է ունենալ տարածաշրջանի և մասնավորապես Հայաստանի վրա ձեր գնահատմամբ։ Ասեմ, որ տպավորված եմ վրա ժողովրդի ընտրությամբ, որտեղ այդ ընտրությունը ընտրություն էր, իմաստուն ընտրություն էր, այդ ընտրությունը պայմանված էր պետական մտածողությամբ, իրենց անհանգստությամբ, իրենց երկրի պետականությամբ, և վերջապես վրաց ժողովուրդը հասկացավ, որ միայն արևմտյան կողմնորոշումը իրենց չի կարող հաջողություն բերել, և տարածաշրջանում կարևոր դերակատարությունն է նաև Ռուսաստանը։ Այս տեսակետից ես համարում եմ այդ ընտրությունը իմաստուն ընտրություն, հեռատես ընտրություն և պատասխանատու ընտրություն։ Սա այդ ժողովրդի, վրաց ժողովրդի իմաստության և պատասխանատության արդյունք էր։ Եվ կարծում եմ, որ Հայաստանը պետք է, ասում են, խելոք ազգերը սովորում են ուրիշների սխալների վրա, իսկ հիմարները իրենց սխալների, և կարծում եմ, որ վրաց ժողովրդի փորձը մեր համար շատ կարևոր դաս պետք է լինի, նախ և առաջ մեր Եվրոպամետ բնակչության, Եվրոպամետ հատվածի համար, որ այդպես հրապուրվել արևմուտքով միայն և թշնամական վերաբերմունք ցուցաբերել Ռուսաստանի նկատմամբ, դա խոհեմ չէ, իմաստուն չէ, և դա կործանարար է մեր երկրի համար։ Պարոն Ղազարյան, մենք ունեինք Վրաստանի օրինակը մեր աչքի առաջ, ինչու ավելի շուտ չհասկացանք այդ ամենը և ինչու հասանք այս օրին, հա, այսպես ասած, որոնք էին այն հիմքերը, ինչի հետևանքով այսօր ունենք այն, ինչ ունենք։ Գիտեք, որպես կանոն պատմությունը ցույց է տալիս, որ մենք դասեր չենք գաղում պատմությունից, հեռատես չենք, շրջահայաց չենք, մշտապես խաբվում ենք թե ներսում, թե դրսում, և այդ պատճառով մենք մեր խելքից շատ ժամանակ, շատ դեպքերում պատմության մեջ հայտնվել ենք, ուրեմն շատ լուրջ խնդիրների առաջ։ Այդ դեպքերից մեկը հիմա է, երբ մենք պատկերացնում ենք, չենք հանդես բերում իմաստություն, և չենք կարող, իրատես չենք, կտրվում ենք, կտրված ենք լինում իրադարձությունից, և մեր ողբերգություններից, հայ ժողովրդի մոլորություններից մեկն էլ դա է, որ մենք իրատես չենք և միշտ իրականությունից կտրված ենք, ուրեմն գործընթացները, երևույթները և աշխարհակահական այդ գործընթացները այդպես վերլուծում և եզրահանգումներ անում, ու դա այդ մեր մեջ պետք է փնտրել, այդպիսի խնդիր կա, այդպիսի մոլորություններ, այդպիսի ուրեմն անշրջահայաց մոտեցումներ հաճախ ենք մենք պատմության մեջ ունեցել։ Հայ-ռուսական բարեկամությունը դարավոր պատմություն ունի, պարոն Ղազարյան։ Մենք վերջին տարիներին
այդ հարաբերությունների վրա ինչքան հնարավոր է քարնետեցինք եւ այսօր հայ-ռուսական հարաբերությունները ըստ էության ճգնաժամի առաջ են։ Ինչու եղավ այսպես։ Ասեմ, դա եղավ հետխորթային տարիներին եւ դրսից այդ ուղղությամբ բավականին լուրջ աշխատանք տարվեց։ Ձեզ մոտ կասկած չի արոցում, թե ինչու արևմուտքը հարյուրավոր այստեղ ունի հասարակական կազմակերպություններ, եւ պատահական չէ, որ ամերիկյան դեսպանատունը երկրորդն է, 2500 կարծեմ աշխատող ունի, երկրորդն է աշխարհում իր մեծությամբ թվականակով, իսկ այն նրանց նպատակը առաջին հերթին Ռուսաստանին աստերից դուրս մղելն է, որտեղ արմուտքին համար որպես մրցակից համարվում է Չինաստանը, Ռուսաստանը եւ նաեւ ինչու չէ Իրանը, եւ այս ամենը ուղված էր այնպիսի քաղաքականություն տանել, հակառուսական ատելություն սերմանել հայ ժողովրդի մեջ, որպեսզի կարողանան ռուսական ներկայությունը այստեղից դուրս մղել։ Սա է ամուր գաղտնիքը, սա այնպես չի, որ հայ ժողովրդը թշնամական է տրամադրված ռուս ժողովրդի նկատմամբ կամ ընդհակառակը, սա խոսում է այն մասին, որ օտար ուժերի ներկայությունը հանգեցրեց նրան, որ մենք բավականին լուրջ խնդիրների առաջ կանգնեցինք եւ հայ-ռուսական հարաբերությունները ճգնաժամ արվեց։ Սա նաեւ ապազգային իշխանությունների ապաշնոր քաղաքականության արդյունք է, որոնք ըստ էության ոչ մի շահ, ոչ մի առնչություն չունեն հայ ժողովրդի շահի հետ, նրանք կատարում են արևմուտքի պատվերը բնականաբար, եւ արդյունքում ունեցանք այն, ինչ ունենք։ Բայց որն է այն այլընտրանքը, որը կարող է լինել, հա, լավ, հայ-ռուսական հարաբերությունները փչացրեցին, Ռուսաստանին հանեցին այստեղից, ով է անվտանգության երաշխավորը լինելու, որը կարող է ըստ էության մեր կողքին գնալ։ Գիտեք, անշուշտ այլընտրանք կա, այլընտրանքը Թուրքիան է, այն Թուրքիան, որ 100 տարի առաջ, 109 տարի առաջ ցեղասպանեց մեր նախնիներին, այն Թուրքիան, որը 44-օրյա պատերազմում իր գեներալներին էր ուղարկում եւ կառավարում էր պատերազմը, եւ իր զենքն էր մատակարում Ադրբեջանին, այն Թուրքիան, որ երբևէ հուսալի գործընկեր չի եղել, այն Թուրքիան, որը իր բոլոր հարևանների նկատմամբ ունի տարածքային հավակնություններ, եւ իմիջայլոց այդ Թուրքիայի հետ կապված շատ հետաքրքիր ուրաման արտահայտվել է, շատ հետաքրքիր արտահայտվել է Ամերիկայի նախագահներից մեկը, 26-րդ նախագահ Թեոդոր Ռուզվելտը, նա ասում էր, եթե մենք չկարողանանք լուծել ապագա Թուրքիայի, թուրքական չարիքի հարցը, ապագա աշխարհում ապագա խաղաղության մասին խոսելն ավելորդ է։ Պարոն Ղազարյան, բայց առնվազն 50,000 մարդ վստահ է, որ այդ այլընտրանքը Եվրամիությունն է, ստորագրահավաք են իրականացրել, ԵՎՐԱԿՎ են անում, ինչ կարելի ակնկալել։ Դեպ Եվրոպան այստեղ ներկայացված է արևմուտքը, քաղաքական արևմուտքը, Եվրոպան, Ամերիկայի միացյալ նահանգները այստեղ ներկայացված են հենց Թուրքիայի միջոցով, որպես իրենց ՆԱՏՕ-ի անդամ, որպես իրենց ուրեմն գործընկեր, եւ սա է այլընտրանքը։ Ես չեմ այն կարծիքին չեմ, թե եվրոպական ժողովրդի հետ մենք պետք է դիշնամական հարաբերություններ ունենանք, որովհետև եվրոպացիներն ինքները նաև խնդիր ունեն, եւ ուրեմն գլոբալացման հետ կապված, որովհետև այդ գլոբալացումը նաև սպառնալիքներ է հենց եվրոպացիների համար։ Այսօր իրենք արժեքը, ազգային արժեքները, ազգային պետականությունները կորցնելու վտանգի առաջ են կանգնած։ Այստեղ խնդիրը եվրոպացիների մասին չի, եվրոպական ժողովրդը բնականաբար բարեկամ ժողովրդ է հայ ժողովրդին, բայց այնպես չի, որ բայց եվրոպական շահերը, գլոբալիստների շահերը այլ են, դրանք չեն համընկնում բնականաբար եվրոպական ժողովրդների շահերի հետ, եւ պատահական չէ, որ Թումանյանը հիասթափված եվրոպական երկրներից, նրանց քաղաքականությունից, նրանց իշխանությունների քաղաքականությունից 21 թվականին այսպես է արտահայտվում, որ Եվրոպան դա ոսկու եւ մեքենայի երկիր է, շահի երկիր է, եւ իր ձևակերպմամբ Հայաստանի եւ մարդկության փրկությունը տեսնում է արևելքում, եւ ասում է, դեպ արևելքն աստվածային հայրենիքը իմ հոգու։ Պատահական չէ, Հանճարեղ Թումանյանը այդպես, կամ ասենք վերցնենք, մենք պետք է դասեր քաղենք պատմությունից, պատահական չէ, մենք գիտենք, որ նաեւ
Եվրոպական որոշ երկրներ ցեղասպանությանը աջակցել են, հովանավորել են թուրքական ցեղասպանությունը հայ ժողովրդի նկատմամբ Թուրքիայի կողմից իրականացվող։ Եվ վստահել, որ նրանք կարող են անվտանգության երաշխավորը լինել, դա կարծում եմ լուրջ չէ։ Գիտեք, ով կարող է անվտանգության երաշխավորը լինել, ով այստեղ ունի շահեր, անկեղծ պետական, ազգային շահեր ունի և ի վիճակի է սաստել այդ հզոր Թուրքիային, ՆԱՏՕ-ի երկրորդ բանակ ունեցող Թուրքիային, իսկ դա ով է, Ռուսաստանն է և Պարսկաստանի ինչ-որտեղ ու նաև ասենք Չինաստանը, որտեղ հեսով որ հակառակ դեպքում այլընտրանքը, եթե մենք չընտրենք Ռուսաստանին որպես բարեկամ և այստեղ որպես երաշխավոր անվտանգության, այլընտրանքը դա ցեղասպանությունն է, այլընտրանքը բնաջնջումն է։ Պատահական չէ, որ Թուրքիայում պետականորեն հայի նկատմամբ ատելության կամ Ադրբեջանում ատելության քաղաքականություն է տարվում։ Եվ նրանց ռազմական ծրագրերում է Հայաստանը և հայ ժողովրդին ոչնչացնելը, բնաջնջելը, չէ՞։ Այդ դեպքում ում հետ են կապում խաղաղության հույս։ Պարոն Ղազարյան, եւ ներողություն, հույները ասացված կունեն շատ հետաքրքիր, ասում են, եթե Թուրքը խաղաղության մասին է խոսում, ուրեմն պատերազմ է լինելու։ Ու կարծում եմ, մեկնաբանությունները կարիք չունեն արդեն այսքանից։ Պարոն Ղազարյան, շատ նուրբ հարց է Ռուսաստանի դերակատարության հետ կապված, այն որ արցախցիների մի որոշակի զանգված կա, ովքեր այսպես ասած սրտնեղած են, հա, ասում են, որ Ռուսաստանը Արցախում էր, խաղապահները այնտեղ էին, ինչու դուրս եկան, ինչու չպաշտպանեցին։ Գիտեք, Հրանտ, այնպես չէ, որ Ռուսաստանի հետ անհարթություններ չկան մեր հարաբերությունների, կամ այնպես չէ, որ Ռուսաստանը մշտապես մեր հետ ազնիվ ա եղել։ Մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանը նաև ունի ազգային պետական շահեր։ Եվ այս պահին ուկրաինական պատերազմի հետ կապված Ռուսաստանի շահը միգուցե ժամանակավորպես համընկնում է ադրբեջանցիների և Թուրքիայի շահի հետ, որովհետև նրանց համար շատ ավելի կարևոր է իրենց պետականությունը պահպանելը, քան Արցախի հարցը, բնականաբար, չէ։ Նաև պետք է այսպես մենք բանանենք, այս տեսանկյունից նայենք։ Հատկապես, որ Հայաստանը ըստեղության մեջքով էր շրջվել Ռուսաստան։ Իհարկե, մանավանդ, որ գիտեք, այդ հարցում մենք բարեկամներին պատվել չգիտենք, հարգել չգիտենք, բարեկամություն անել չգիտենք, այդ դեպքում կարող եք ինձ ասել, եթե Ադրբեջանը, Ռուսաստանը մեզ բարեկամ չի, ունենք բարեկամ ուրիշ։ Մարդիկ մենք բարեկամներին բանում ենք, ցավոք։ Ֆրանսիան շատ գեղեցիկ խոսքեր է ասում միշտ։ Դա իսկ ինչ է կարծում, երբ որ եվրոպական Պրագա ստորագրվում էր Արցախը հանձնելու փաստաթուղթ, ովքեր էին սեղանի շուրջ նստած։ Մակրոնը, Շարլ Միշելը, Էրդողանը, մեր վարչապետը և Ալիևը։ Մակրոնը չէր նստած, երբ այդ բանին արարողության, այդ ստորագրման արարողությանը նա էր, չէ՞, նաև։ Երբ հնչեղ հայտարարվեց, որ Արցախը Ադրբեջանի մասն է։ Չեմ կարծում, թե նա հանդիմանում էր այդ ստորագրությանը կամ այդ պայմանագրին, այդ հայտարարությանը։ Այստեղ ես ասեցի, որ դերաշխավորը կարող է լինել այն երկրները, որոնք իրական շահ ունեն ազգային պետական և կարող են զսպել այդ հզոր Թուրքիային նրա ագրեսիան։ Ցանկությունը ուրիշ բան է, իրականությունը ուրիշ բան է, մենք մեր ազգային ողբերգությունից մեկն էլ նա է, որ մենք հաճախ կտրվել ենք իրականությունից, իրատես չենք եղել, մեր մոլորություններից մեկն էլ դա է։ Եվ հիմա այդ նույն իրավիճակն ենք մենք ապրում, երբ իրատես չենք, իրականությունից կտրված ենք և այսպես ապրում ենք երազներով, ապրում ենք պատրանքներով, ցանկություններով, բարի ցանկություններով, այդպես չի լինում, քաղաքականության մեջ այդպես չի լինում, պետք է իրականությունից ելնել։ Պարոն Ղազարյան, բրիքսը տեղի ունեցավ, հա, վերջերս Կազանում, խոշոր միջոցառում բազմաթիվ երկրներ ներկայացան, այդ թվում նաև Հայաստանի ներկայիս ղեկավարներ այնտեղ, ինչ կարող ենք ակնկալել այս կառույցից և ինչպես եք վերաբերում առհասարակ, հա, Հայաստանի անդամակցության հնարավորությանը։ Շնորհակալություն, ի տարբերություն շատ շատերի, ուրեմն վատատեսների, որոնք այն կարծիքին են, թե ռուս-ուկրաինական պատերազմում Ռուսաստանը անպայման կպարտվի և կթուլանա, այդպես չեղավ։ Ռուսաստանը կարողացավ միայնակ պայքարի դուրս գալ 50-ից ավել երկրների հետ և ինչպես տեսնում եք, Ռուսաստանը չի պարտվել, գնալով նրա հեղինակությունը ավելի է աճում։
Եվ երբ որ մենք պատմություն ուսումնասիրում ենք, պատահական չէ, որ եւ երկրորդ համաշխարհային պատերազմ եւ Նապոլեոնի դեմ եւ շատ-շատ մտածողներ այդ մասին արտահայտվել են, որ Ռուսաստանին հաղթելը դժվար է, Ռուսաստանը կազմակերպված, ռուսները կազմակերպված ժողովուրդ են, հայնասեր ժողովուրդ են, պատահական չի, որ մեծ կայսրություն ունեն, նրանք հայրենիքի եւ պետականության զգացողություն ունեցող ժողովուրդ են, մեծ կամքի տեր, համբերատար ժողովուրդ են, եւ այդ մասին Ստալինն էր, երբ որ գենացեր խմում բանկետի ժամանակ, հաղթանակի մայիս ամսին, նա այդ մասին նշեց, որ ռուս ժողովրդի համբերատարության, ռուս ժողովրդի իմաստության եւ բացառիկ կամքի մասին, եւ շատերն են այդ մասին խոսացել։ Մենք իզուր էինք շտաբում եւ եզրակացություններ անում, թե Ռուսաստանը կարող է քայքայվի անպայման կթուլանա եւ չարախնդում։ Եվ մենք առաջինը պետք է շարունակված լինեինք, որ Ռուսաստանը հանկարծ չքայքայվեր, հանկարծ չպարտվեր։ Մենք կգործեինք գլխավոր երաշխավորին, մեր հիմնական երաշխավորին, առանց որի մենք Թուրքիայի դեմ կմնայինք մեն-մենակ։ Պարոն Խազարյան, տևական ժամանակ, այսպես ասած, ռոպագանդան ասում էր, որ Ռուսաստանը մեկուսացվել է, հա, աշխարհակահաղաղակալությունից, եւ այլն, BRICS-ում մենք տեսանք բոլորովին այլ պատկեր։ Այո, ես շարունակեմ, իհարկե BRICS-ը խոսում են մասին, որ ռուսական հեղինակությունը, Ռուսաստանի հեղինակությունը միջազգային աճում է, եւ նրա շուրջ էին հավաքվել հզոր երկրներ, շուրջ 4 միլիոն բնակչություն ունեցող երկրներ, եւ հերանեկար ունեցող երկրներ, ինչպես Հնդկաստանն է, ինչպես Չինաստանն է, եւ առաջիկա տարիներին զարգացման մեջ հերանեկարներ ունեն այդ երկրների տնտեսական։ Մենք անպայման պետք է BRICS-ում լինենք։ Եվ լինենք առաջիններից մեկը, մտնենք արժանապատիվ եւ ոչ թե վերջում եւ այսպես պարտադրված։ Դա խոսում է նաեւ, մենք պարտավոր ենք այնտեղ լինել, նաեւ հաշվի առնելով մեր տնտեսական զարգացման մակարդակը, մեր տնտեսության կառուցվածքը, մեր ազգային առանձնահատկությունները, մեր, ուրեմն, լոգիստիկան արևելքի երկրների հետ։ Եվրոպական շուկայը մենք չենք կարող առաջիկա տարիներին տեղ ունենալ, որովհետև շատ դժվար է եվրոպական շուկա մտնել, այնտեղ պահանջները բավականին մեծ են։ Մենք կարող ենք մեզ ավելի կոմֆորտ զգալ եւ զարգացում առաջընթաց ապահովել հենց BRICS-ում։ Այդ գիտակցումը կունենա այսօրվա իշխանությունը, թե փորձելու են, այսպես ասած, երկու լարի վրա խաղալ։ Հավանաբար երկրորդը։ Նրան սպատակը ոչ թե տնտեսական զարգացումն է, ոչ թե հաջողությունները արձանագրելն է, այլ ընդհանրապես իշխանություն պահպանելն է եւ վերջ։ Եվ չեմ կարծում նրանք իրատես կլինեն։ Իհարկե կարող է պարտադրված գնան, հասկանալով, որ այլ ընտրանք չկա, որ Ռուսաստանը մեծ հերինակություն է վայելում եւ ուզեն չուզեն պետք է մտնեն, բայց ավելի լավ է մտնել արժանապատիվ, քան ուշացած։ Հայ-ռուսական հարաբերությունների ներկա ճգնաժամը հաղթահարելու հնարավորություն կա։ Իհարկե կա։ Եվ շատ կարճ ժամանակում։ Գիտեք, երբ որ մարդու մատը փուշը մտնում, ոչ թե պետք է հակաբիոտիկներ սրսկել եւ հետևանքը վերացնել, պետք է փուշը հեռացնել։ Ներկայիս իշխանությունը, պարոն Ղազարյան, 6 տարի շարունակ Ռուսաստանի դեմ քայլեր է արել։ Հիմա կներեն եւ հենց այս ուժերով կկարողանան հաղթահարել եւ, այսպես ասած, հիմա էլ թեքվել դեպի հյուսիս։ Կարծում եմ մի դուր էլ թեքվեն, նրանք արդեն գործել են իրենց վերստահությունը եւ միևնույնն է, ոչ մի տեղ նրանք չեն հավատում, ոչ արևմուտքում, ոչ արևելքում։ Մենք լուրջ գործընկերոջ տպավորություն չենք թողում։ Աշխարհը պատկերացնում եք, մենք զավեշտի ու պարադոքսների երկիր ենք վերածվել, եւ բոլոր մեր քայլերը անդրամաբանական են, աշխարհը չի հասկանում, կարծում եմ, ոչ մի կերպ։ Աշխարհը արհամարական ու հեգնական հայացքով մեզ է հետևում, թե ինչպիսի, ուրեմն, գործընթացներ են տեղի ունենում, անդրամաբանական, անլուրջ, անպատասխանատու, անբնական։ Բայց իշխանությունը վստահ է, որ պատմական կարևոր քայլեր է անում, նկատի ունենալով, որ խաղաղության պայմանագիրը, ինչպես Նիկոլ Փաշինյանն ասաց, 90%-ով պատրաստ է եւ ըստ էության գնում են խաղաղության դարաշրջանի բացման։ Ես այդ մասին ասեցի, եւս մի անգամ ուզում եմ կրկնել, գնալ մի ժողովրդի հետ, ադրբեջանցիների կամ թուրքերի, որոնք կոչված չեն խաղաղապրելու համար, հարևանների հետ, որոնք հուսալի գործընկեր չեն,
որոնք հավակնություն են բոլոր հարևանների նկատմամբ տարածքային, որոնք անկեղծ չեն որևէ հարևանի հետ, նրանց բարեկամությունը անկեղծ չի, կեղծևոր է, նրանք բարեկամի իմիտացիա են անում ընդամենը և շատ լավ խաղում են։ Ես նրանց շատ լավ գիտեմ, սահմանի վրա եմ ապրել ադրբեջանական և նրանց էությունը, մարդկային որակները շատ լավ գիտեմ։ Նրանք կեղծ են, նրանց հաջողության գաղտնիքն էլ երբևէ դիվանագիտության, այսպես կոչված հաջողություն գաղտնիքն էլ երբևէ պայմանավորվածությունը չպահելն է, քծնելն է, կաշառելն է։ Նրանք անկեղծ բարեկամ չեն կարող լինել, որովհետև նրանց նպատակները անկեղծ չեն։ Սասուն Միքայելյանը, երկրապահպանական միության նախագահը, ասում է, պետք է գնանք այս խաղաղության պայմանագրի ստորագրման, որովհետև վիճակի չենք կրվել։ Ի վիճակի ենք, իսկ ի վիճակի չենք մենք, չէ որ զոհերը այն դեպքում, որ նրանք ավելի ունեին զենքի ավելի մեծ տեսակներ, տեսականի ժամանակակից և արդյունքում ունեցան մի քանի անգամ ավելի զոհ, մինչև 19-20 հազարի մասին է խոսքը, 3-4 անգամ ավելի զոհ քան մենք, սա ինչի մասին է խոսքը, որ մենք ի վիճակի չենք պայքարի, այն դեպքում, որ պատերազմի ժամանակ ամեն ինչ չարվեց, պատերազմը ճիշտ ուղով տանելու, արդյունավետ կառավարելու համար։ Այնպես որ այդպես չի, որ մենք գիտեք հայ զինվորի խիզախության մասին դեռևս հին ժամանակներից են խոսել։ Այդպես չի, հայ զինվորը աշխարհի խիզախ զինվորներից է։ Իմիջայլոց Հռոմի, որում կայսրության, Հռոմում կայսրերի թիկնապահները հայեր են եղել, որպես ներկայանալի, որպես ավելի խելացի, որպես ավելի խիզախ, իսկ հռոմեական բանակի որակյալ լեգիոնները, դրանք հայկական լեգիոններ են եղել։ Իսկ ինչի Շամիլ Բասաևը չէր ասում Ղարաբաղյան առաջին պատերազմում, որ հային չի կարելի հաղթել։ Ադրբեջանցիները կարվել չգիտեն, երբ որ եկել էր ինքը ջոկատով օգնելու, օգնության էր եկել ադրբեջանցիներին 90-ական թվականներին։ Եվ շատ այլ այդպիսի, ուրեմն, դրվագներ, որ խոսում են հայնական պատերազմը, Բաշ-Աբարանը վերցնենք, Ավարայրը վերցնենք։ Բայց այդ ոգին տարիներ շարունակ փորձեցինք կոտրել, պարոն Ղազարյան, հետևողականորեն ասել մենք չենք կարող, ի վիճակի չենք, հանուն ոչինչի են զովում։ Դա ընդամենը կբան է, պրոպագանդա է, դա ընդամենը մարդկանց կոտրելու և խեղճացնելու միտում ունի, նպատակ է հետապնդում, բայց իրականում այս ազգը միայն դավաճանը չէ, միայն պարտվողը չէ, միայն վախկոտը չէ, այս ազգը նախ և առաջ Տիգրան Մեծի, Կոմիտասի, Նարեկացու, Նժդեհի, Անդրանիկի հետևորդներն են, չէ։ Եվ ճիշտ կազմակերպելու դեպքում, ազգային իշխանություն ունենալու դեպքում մենք կարող ենք շատ լուրջ հաջողությունների հասնել և վերականգնել անմիջապես մեր ազգային ոգին, մեր պայքարելու կամքը կարող ենք վերականգնել։ Հավազան, հենց այդ ազգային իշխանություն ունենալու տեսլականին եմ ուզում անդրադառնանք, ամբողջ աշխարհում իրավիճակ է փոխվում, Վրաստանի ընտրություններ, շուտով Միացյալ Նահանգներում կտեսնենք, հա, ինչ տեղի կունենա, ռուս-ուկրաինական պատերազմը ստեյության արդեն կուլմինացիային է հասնում, մեզ մոտ հնարավորություն կա իրավիճակ փոխելու, ինչը 6 տարի ըստեյության դեռևս չի հաջողվել ընդդիմությանը։ Բավականին լուրջ հարց եք տալի և նուրբ, բավականին դժվար է, ասեմ ձեզ, եթե մենք իրատես լինենք, ճիշտ բնութագրենք իրավիճակը, ճիշտ վերլուծենք, իհարկե շատ դժվար է, որովհետև մենք գործ ունենք մի իշխանության հետ, որը ունի աջակցությունը ուժային կենտրոնների, մարևմուտքի և ունի մեծ հնարավորություններ, վարչական ռեսուրսներ, ֆինանսական ռեսուրսներ և մի պարագայում է հնարավոր համազգային համերաշխության և ազգային ընդդիմադիր ուժերի միասնության պարագայում է միայն հնարավոր։ Հակառակ դեպքում մենք չենք կարող, դա այդքան հեշտ չի լինելու, եթե մենք խոստովանենք ճիշտը։ Եվ հայ ժողովուրդը պետք է հասկանա, որ պետք է գնա դրան, այլընտրանքը մեր պետականության կործանումը կարող է լինել։ Ուրվագծվում է գոնե այդ, որ հնարավոր է քաղաքական ուժերը գնան այդ քայլին, հասկանան, որ միայնակ հնարավոր չէ և ինչ-որ միասնական ճակատով… Դե կարծում եմ բոլորը հասկանում են, բայց մեր ողբերգությունը ամենևին են միայն իշխանությունները չեն, մեր ողբերգությունը միասնության, անմիասնության մեջ է քաղաքական ընդդիմության և ցավոք մենք դառանք, Արցախը դարձավ և Հայաստանի մի մասը նաև կորցրեցինք, դարձան ընդդիմության ամբիցիաների, կամակորությունների և անմիջապես միասնության զոհը։
մենք պետք է դա խոստովանենք եւ շատ կարեւոր է որ այս գորոն բռնեն եւ վեր կանգնեն բոլորը քաղաքական գործիչները քաղաքական ուժերը անձնական շահերից եւ առաջնորդվեն հանրային պետական շահերով մեր ողբերգությունից մեկը դա է որ մենք անձնական շահը նյութական շահը բարձենք դասում փառքը բարձենք դասում հայրենիքից պետականությունից դա լուրջ խնդիր է դա լուրջ խնդիր է որը իսկապես աղետ է բերում մեր ժողովրդին դա ողբերգություն է ազգային պարզապես Եվ այսօրվա միջավայրն է շատ ով ասեմ դրա նաև նպաստող պայմաններից մեկը եւ այլասերված միջավայրը զանգվածները որոնք ուղղակի անտարբեր են պարոն Ղասարյան դե մենք այսօր այդ հենց այդ անտարբերության նյութապաշտության հարացիության զոհն ենք դառնում դա դարձին այդպես ինչի մենք 90-ական թվականներին ունենք սերունդ որ գիտեք բարձր ուրեմն հայնիկի զգացողությամբ պետական զգացողությամբ դաստիարակված հայրենասեր եւ բարձր արժեքներ դավանող ժողովուրդ ունենք բնակչություն ունենք բարձր մշակույթ ունենք կրթություն զարգացած գիտություն տնտեսություն մենք կարող ենք մեր ոսկեդարը կառուցել հաղթեցինք Ղարաբաղյան պատերազմում հաղթանակ ունենք բայց ինչի արեցինք մեր ձեռով մենք քայքայեցինք մեր երկիրը եւ դա նոր բան չէ դուք ինչ եք կարծում կմտածեր խորենացին որ 1500 տարի անց կունենա այդ նույն վիճակը ինչ որ նկարագրված է ոիր ողբում աշխատությունում եւ կարծում եմ այդ կան տարիներին բան չի փոխվել եւ ես սխալված չեմ լինի եթե ասեմ որ խորթային դաստիարակությունը խորթային դպրոցը լուրջ ազդեցություն ունեցավ եւ հայ մարդը փոխվեց բայց կարում էր բարձր արժեքներ, հայնասեր էր, պատասխանատու էր։ Գիտես բարձրացած շատ մշակույթ կրողներ, մշակույթ կրողներից մեկն էր։ Եվ պատահական չէ, որ 94 թվականին մենք կարողացանք հաղթել Ղարաբաղյան պատերազմը, այստեղ կարևոր նշանակություն ունեցավ նաև ռուսական կայսերական հոգեբանությունը ազդեցություն ունի վրա կանշուշտ։ Բայց այսօր մարդիկ ինչ-որ շատ բաղձալի եւ քաղցր է թվում իրենց, որ Եվրամիությունը մինչդեռ Ռուսաստան, Բելարուս միութենական պետության հետ կապված, այսպես ասած, դեռ չեն շտապում արտահայտվել։ Դե, գիտեք, այդպիսի քաղաքականություն ատարվում, աշխատանք ատարվում, հարյուրավոր մարդիկ զբաղված են հենց դրանով, ռուս-հայկական հարաբերությունները փչացնելով եւ պատրանք ստեղծելով, թե երբերկությունը ռուսը Եվրոպան պետք է գտնել։ Բայց մենք եթե իրատես լինենք, դա անհնարին է։ Եվրոպական ո՞ր երկիր կարող է այստեղ զորք պահել, կարող է սաստել այդ հզոր Թուրքիային կամ շահագրգռված է դառնել կամ շահերունի այդպիսի։ Մենք պետք է իրականությունից ելնենք, պատրանքներով ապրելով դանդաղ է, դա կործանարար է պարզապես։ Պարոն Ղազարյան, խոսեցինք անտարբերությունից, բայց սա նաև այսպես ասած բարոյազրկման հետևանքի ըստեյության։ Ինչու հասանք սրան։ Գիտեք, մենք դարաշրջին, ինչպես շատ օտար երկրյա գիտնականներ են այդ մասին հայտարարել, հայտնի մարդիկ, օրինակ Անգլիացի Ֆինլեին, իդ նաև կարծիքին էր, որ հազարամյակի սկզբներին առաջ հազարամյակը հայերը եղել են եվրոպական երկրներում եւ աշխարհում ընդհանրապես համարվել են որպես ազնվականության եւ քաջության սիմվոլ խորհրդանիշ։ Բայց մենք կամաց-կամաց եւ այս ամենը արդյունք է այս բարեազերկումը եւ այս վիճակը, խղճուկ վիճակը, որում հայտնվել ենք, մղձավանջը, այս ազգային աղետը, որում հայտնվել ենք, արդյունք է մեր բարոյազերկման։ Սա արդյունք պատճառները բարոյական դաշտում են, հոգևոր դաշտում են։ Իհարկե, եւ սուբյեկտիվ են պատճառները եւ օբյեկտիվ են նաեւ։ Սուբյեկտիվ պատճառները նրանք են, որ մեր այամբ նաեւ որոշակի առատներ են փոխանցվել, մոլորություններ, դա նյութապաշտությունն է, բարակտվածությունն է։ Մենք երբեմն ասում ենք, պետականություն չենք ունեցել, դրա համար ենք այսպեսին եղել, իսկ միգուցե այսպեսին ենք եղել, դրա համար պետականություն չենք ունեցել։ Հետևաբար համակերպվել է իրականության հետ, թե դեռ հնարավոր է փոխել։ Մենք խոսեցինք խորենացուց սկսած մինչև այսօր նույն ոչ համակերպվել։ Պաճառները շատ են, պաճառները, գիտեք, Ջորջ Բայրոնն ասում էր, հայ առաքինությունն իրենցն են։ Իսկ թերությունները արատները ձեր բերովի են, որոնք հետևանք են օտար ազգերի գեղեկման
հասպատակությունների գեղեկման։ Եվ այդպես է, մենք նաև տնվել ենք աշխարհաքաղաքական այնպիսի տարածաշրջանում, բարդ տարածաշրջանում, որ մշտապես մեզ ոտնատակ են տվել։ Եվ բոլորի շատ-շատ տասնյակ պետությունների տարածաշրջանների շահերն են այստեղ բախվել։ Եվ արդյունքում այնքան ոտնատակ են տվել, մեզ ստրկամիտ են դարձրել, ինչ որտեղ համոր զանգված են դարձրել։ Բայց ելնելով խորհրդային տարիների փորձից, որ մենք կարողացանք վերականգնել ազգային արժանապատվություն, կարողացանք պետականության զգացում վերականգնել, հայրենիքի զգացում վերականգնել, լինել հայրենասել, մեր պայքարելու պայքարի ոգին կարողացանք վերականգնել, չէ՞։ Ուրեմն հնարավոր է, ուրեմն խնդիրն ինչու՞մն է, դաստիարակության մեջ է, դրդության մեջ է։ Եվ կարծում եմ ազգային, ուրեմն գաղափարներ կրող և ազգային շահերով որոնք առաջնորդող իշխանությունները պետք է անպայման առաջնահերցրան ուշադրություն դարձնեն դաստիարակությանը և կրթությանը։ Եվ անպայման հնարավոր է, չէ՞, որ մեր արյան մեջ, մեր գեներում Տիգրան Մեծն է, Կոմիտասն է, Թումանյանն է, Նժդեհն է, նրանց ոգին է։ Եվ պետք է վերականգնել, պետք է հույսը դնել ազգային ընտրանու վրա, ազգային էլիտայի վրա, այդպիսիները կան հայրենասերներ, նվիրյալներ, և պետք է նրանց վրա հույսը դնել, նրանք փրկությունը նրանց մեջ պետք է փնտրել, այ ազգի, նրանց մեջ պետք է որոնել։ Եվ դա անպայման հնարավոր է, ցանկություն է պետք, քաղաքական կամք է պետք դրա համար։ Եվ վերջ, իհարկե շատ դժվար է լինելու, դաստիարակության պրոցեսը դա բավականին լուրջ պրոցես է, երկար և նուրբ, բայց անպայման մենք ուրիշ երկ չունենք, սա է ապագան մեր կրթությունը, դաստիարակությունը, այդ ոլորտը, այդ համակարգը բարեփոխել և ունենալ արժանապատիվ քաղաքացի։ Հակառակ դեպքում մեր բոլոր ջանքերը անիմաստ կլինեն, եթե չունեցանք արժանապատիվ քաղաքացի, պայքարելու ոգի ունեցող քաղաքացի։ Հուսանք, որ հաջորդիվ կխոսենք ոչ թե այն հնարավորությունների մասին, այլևս իրականության և մեր ազգն էլ իր մեջքը կուղի։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն, խնդրեմ։